Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականն է, այսօր 21 մարտի օրը շաբաթ, բարի երեկո։ Համայնքային կյանքի տարբեր ոլորտներում կանանց դերի ու մասնակցության ակտիվացման մասին արվեստի լեզվով, հզորացնելով կանանց հանուն խաղաղության ծրագրի շրջանակում Գավառում ֆորում թատրոնի ձևաչափով քննարկում է իրականացվել։ Անվտանգային եւ խաղաղաշինական գործընթացներում կանանց դերի եւ մասնակցության ակտիվացման կարեւորությունն է ներկայացվում Գավառ համայնքի տարբեր տարիքի կանանց ու աղջիկներին եւ որպեսզի ասելիքն առավել պատկերավոր, իսկ քննարկումը թիրախավորված լինի, ընտրել են ֆորում թատրոնի ձևաչափը։ Կարևոր է բազմաշերտ ներգրավվածությունը, տարբեր կարծիքների, տարբեր մոտեցումները քննարկելու համար։ Նշեմ, որ այս հանդիպումները ՄԱԿ անվտանգության խորհրդի կողմից ընդունված կանայք խաղաղություն եւ անվտանգություն 1325 բանաձևի քննարկումների համատեքստում ենք իրականացնում։ Լռությունից որոշում, բեմականացման վերնագիրն է եւ գլխավոր հորդորը կանանց։ Իրենք պետք է լինեն իրենց վերաբերող բոլոր քննարկումների կենտրոնում։ Որոշումների կայացման գործընթացներում կանանց ձայնը կարող է բերել առավել արդյունավետ զարգացումներ եւ դրական փոփոխություններ։ Համակարծիք են հզորացնելով կանանց հանուն խաղաղության ծրագիրն իրականացնողները եւ թիրախ լսարանը։ Մարդիկ իրենք կորոշեն, իրենք էլ կանեն։ Ես ուզում եմ հասկանամ, ինչի եք դուք միշտ այդ լոգիկայով գնացել, որ տղամարդիկ կորոշեն, իրենք կանեն։ Էլի թող որոշեն անեն։ Բայց մենք էլ չէ ունենք իրավունք մեր կարծիքը արտահայտելու։ Հիմա ուզում եմ գնամ ես էլ մի բան ասեմ, որտեղ միտք ունեմ։ Բա երեխուն թողնես գնաս, ո՞նց կլինի։ Ում ջան, երեխու հետ Զանգի մարդու տես ինչ կասի։ Լավ, կզանգեմ։ Իրեն անհանգստացնող խնդիրների մասին որոշումների կայացումը հենց պետք է պատկանա կնոջը եւ ինքը պետք է մասնակիցը լինի դրանց։ Ներկայացումը բավականին կարճ է եւ չնայած դրան ինտերակտիվ ֆորմատով է, շատ կարեւոր ենք համարում, որպեսզի հանդիսատեսը մասնակիցը լինի եւ իր կարծիքն ու դիրքորոշումը հայտնի նմանատիպ խնդիրներին, ինչպես նաեւ ներկայացման լուծմանը։ Իրոք կանայք որպես անհատականություններ շատ մեծ նշանակություն ունեն մեր պետության հզորացման, ինչպես նաև միջազգային հարցերում իրենց կարծիքը, հավասարակշռված կարծիքը արտահայտելու համար։ Ես կարևորում եմ նման միջոցառումները, որոնք անչափ կարևոր են խնդիրների վերհանման, տարածաշրջանի առանձնահատկությունների բացահայտման եւ լուծման գործում։ Համայնքային կյանքին կանանց մասնակցության մասին ավանդական պատկերացումներն արդեն աստիճանաբար փոփոխվում են։ Թեև կանանց հասարակական ակտիվությունն ու առաջնորդությունն այլևս անսովոր երևույթներ չեն, այնուամենայնիվ դեռ կա կանանց դերի բարձրացման ու նրանց ձայնն առավել լսելի դարձնելու անհրաժեշտություն։ Ֆորում թատրոնը հենց այս խնդրի լուծման ուղիներն է նախանշում, հյուրընկալվելով տարբեր մարզերում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնը նոր ներկայացում է հանձնել հանդիսատեսի դատին։ Քալանթարցիները ներկայացել են տրագիկոմեդիայի ժանրում, պատկերելով անձնական դրամա կոմիկական իրավիճակներում։ Ինքնասպանության փորձ անող տղամարդու եւ միայնակ տանտիրուհու մասին տրագիկոմեդիայի Գեղարքունիքի մարզի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում Հայկ Հակոբյանի «Չմոտենաք ինձ տիկին» պիեսի բեմադրությունը ռեժիսոր Արմեն Դալաքյանի առաջին աշխատանքն է Գավառի թատերախմբի հետ, նաեւ առաջին քայլերն անող երիտասարդ դերասանների ներգրավմամբ։ Ի սկզբանե գործում, երբ որ գործը ուսումնասիրեցի, հիմնականում հերոսները երկուսն են, քանի որ մեր թատրոնը բավականին մեծ թատրոն է եւ ունենք բավականին դերասաններ, փորձեցի մի քիչ շեղվել պիեսից եւ ավելացնել կերպարներ, որտեղ ներգրավեցի թատրոնի հիմնական կազմին։ Հարիվանու կերպարն ինձ վստահել ռեժիսորը, ի սկզբանե շատ փոքրիկ դերեր, բայց հետո մենք տեսանք, որ հետաքրքիր է դառնում ու սկսեցինք զարգացնել, ավելացնել։ Թատրոնում իմ առաջին մեծ պրեմիերան է եւ վստահ եմ, որ այս ներկայացումը սիրվելու է հանդիսատեսի կողմից, քանի որ բեմում են իրենց գործի գիտակ ու վարպետ դերասաններ եւ ուրախ եմ, որ ունեմ որպես այս արվեստում առաջին քայլերն անող դերասան աշխատելու հենց այս արտիստների հետ, սովորելու շատ բան ունենք։ Պիեսի հերոսը տարբեր կանանց հետ ունեցած վտանգավոր եւ միաժամանակ զավեշտալի իրավիճակներից հոգնած որոշում է ինքնասպանություն գործել, սակայն այդ նպատակով միայնակ կնոջ տուն ներխուժելը դառնում է նախորդ պատմությունների շարունակությունը։
Գիտություն ինչու չէիք զգուշացնում, որ դուք ապրում եք առաջին հարկում։ Կերպարը կամաց-կամաց դեռ բացվելու տեղ ունի, որովհետև աշխատանքի ընթացքում է ինքը կամաց-կամաց նոր գույներ բերում, հետաքրքիր դառնում։ Հիմա իհարկե կերպարը որոշ չափով արդեն ստացված է, փորձում ենք հանդիսատեսի դատին արժանացնել եւ նաեւ կհասկանանք արդեն հանդիսատեսի կապը դերասանի հետ եւ կսկսենք արդեն ավելի հետաքրքիր ու գեղեցիկ գույներ բերել։ Առաջնախաղը հանդիսատեսն ընդունում է ոգևորությամբ։ Կատակերգական այս ներկայացումն աշխատանքային օրվա ավարտին լիցքաթափվելու եւ բարձր տրամադրությամբ տուն վերադառնալու հնարավորություն է։ Շատ հետաքրքիր էր, թարմ էր, նոր էր, ինչպես ամեն անգամ, այս անգամ եւս հիացած ենք մեր թատրոնի ողջ ազնագազմի կողմից տարված աշխատանքով, անհամբերությամբ սպասում ենք գալիք ներկայացումներին։ Ամեն անգամ ինձ շատ ավելի հաճելի է դիտել կատակերգություն այս ժանրի մեջ, քանի որ կարծում եմ շատերի համար հաճելի է, քանի որ դա այսպես ասած հնարավորություն է կատարվել մի փոքր իրականությունից, թուլանալ եւ վայելել այդ ոճի մեջ ներկայացված որևիցե թատերական ստեղծագործություն եւ այս անգամ իսկապես մեծ բավականություն ստացանք, զվարճացանք։ Քալանթարցիների «Չմոտենաք ինձ տիկին» տրագիկոմեդիան ապրիլի 25-ին կներկայացվի նաև վանաձորցի թատերասերներին Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամաօր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամաօր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաճելի հանգստյան օր։